Ցավոք, դեռևս այս կամ այն պետության տարածքում պետական բարձիթողության պարագաներում նպատակադրված ավերվում ու ոչնչացվում են դարավոր պատմություն ունեցող հայ ժողովրդի ստեղծած նյութական արժեքները։ Զորօրինակ, Ադրբեջանի Հանրապետության պետական թողտվությամբ Նախիջևանի տարածքում 1996-ից 2006 թվականներին ավերվեցին հայկական բոլոր հուշարձանները։ Գրեթե ամեն տարի անցյալի պատմաճարտարապետական հայկական հուշարձանների ավերման նորանոր փաստեր են արձանագրվում նաև Թուրքիայի Հանրապետությունում, Ադրբեջանի Հանրապետության այլ վայրերում, որտեղից հայությունը տեղահան է եղել։ Այս ամենն անշուշտ մեծ ու անդառնալի կորուստներ են ոչ միայն հայ ժողովրդի, այլև համայն մարդկության համար։ Քիչ չեն նաև տարբեր գիտնականների կողմից հայ ժողովրդի պատմության, ստեղծված նյութական արժեքների վերաբերյալ միտումնավոր կատարվող խեղաթյուրումները, ինչի վերաբերյալ այս միջազգային գիտաժողովը վստահ եմ կունենա իր ասելիքը։ Ակնկալում եմ նաև, որ գիտաժողովի զեկուցումները նոր լույս կսփռեն թե հայ և թե տարածաշրջանի մյուս ժողովուրդների նյութական մշակույթի համապարփակ ուսումնասիրման համար։ Եվս մեկ անգամ ողջունելով գիտաժողովի բոլոր մասնակիցներին, մաղթում եմ բեղմնավոր և արդյունավետ աշխատանք։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյան։